Բարեկո հարգելի ռուստադիտող, եթերում ռևոլյուցիան է։ Նայլիտ գործարանի խնդիրը դարձել է Հայաստանի տնտեսական պատմության թերևս ամենաառեղծվածային հարցերից մեկը։ Քիմիական արդյունաբերության երբեմնի հսկայի շուրջ վերջին տարիներին այնքան մութ իրադարձություններ են տեղի ունեցել, այնքան սեփականատերեր եւ կառավարիչներ են փոխվել, որ նույնիսկ ոլորտի մասնագետները չեն կարողանում գլուխ հանել եւ գտնել բազմաթիվ հարցերի պատասխաններ։ Եվ ամենակարևոր հարցը, որ հուզում է նաեւ ներկա եւ նախկին նայրիցիներին, թե ի վերջո երբ են նրանք ստանալու ավելի քան 1.5 տարվա չվճարված աշխատավարձերը։ Այդ հարցի պատասխանը նրանք չեն կարողանում ստանալ այսօրին անգամ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվան Զախարյանից, ում հետ այսօր կզրուցենք մեր տաղավարում։ Երվանդ Զավենի Զախարյան ծնվել է 1946 թվականի մայիսի 14-ին, 1968 թվականին ավարտել է Երևանի Կարլ Մարքսի անվան Պոլիտեխնիկական ինստիտուտը եւ ստացել ինժեներ շինարարի որակավորում։ 1987-ից 88 թվականներին սովորել է Մոսկվայի Ժողովրդական Տնտեսության Ակադեմիայի Կառավարման ինստիտուտում։ 1991 թվականին Մոսկվայի Կույբիշևի անվան Ինժեներաշինարարական ինստիտուտում պաշտպանել է գիտական թեզ եւ ստացել տնտեսական գիտությունների թեկնածուի աստիճան։ 1962-ից 63 թվականներին աշխատել է Երևանի Գուն Մետ Շին Տրեստում որպես բանվոր։ 1963-ից 64 թվականներին Հայ Գյուղշին ձեռնարկությունում եղել է մոնտաժնիկ։ 1966-ից 74 թվականներին եղել է Ջերմ Շին Շինարարական Վարչության ինժեներ, տեղամասի պետ։ 1974-ից 77 թվականներին գլխավորել է Հրազդանի Լեռնաքիմիական Կոմբինատի արտադրական մասը։ 1977-ից 83 թվականներին եղել է Հայ Ոսկի արտադրական միավորման Շինարարական Վարչության պետ։ 1983-ից 92 թվականներին աշխատել է Գազաֆիկացիայի Պետկոմի Հայ Գազ Շին Տրեստում տրեստի կառավարիչ։ 1992-ից 93 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության էներգետիկայի նախարարի տեղակալ։ 1994-ից 97 թվականներին Մոսկվայում գլխավորել է արտադրաշինարարական ընկերություն։ 1997-ից 98 թվականներին եղել է Հայ Տրանսգազ ՊԾ գլխավոր տնօրեն։ 1998-ից 2000 թվականներին ղեկավարել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախարարությունը։ 2000-ից 2001 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների նախարարության փոխնախարար։ 2001 թվականին նշանակվել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարար։ 2001-ից 2 թվականներին զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների նախարարի պաշտոնը։ 2002-ից 3 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության հարկային պետական ծառայության պետ։ 2003-ից 9 թվականներին եղել է Երևանի քաղաքապետ։ 2009 թվականի ապրիլի 2-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության կառավարության նախընտեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահ։ 2014 թվականի ապրիլի 30-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարար։ Բարեկո պարոն Զախարյան, շնորհակալ եմ մեզ հյուր ընկալվելու համար։ Հիմա փորձենք այն, որ նայրիցիներից խուսափում եք, պատասխանները ստանալ մեր եթերում։ Պարոն Զախարյան, ինչ է կատարվում, ինչ է հիմա տեղի ունենում նայրիտի շուրջ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Նախ ուզում եմ սկսել նրանից, որ ես երբեք չեմ խուսափել նայրիցիների հետ հանդիպումից, դա գիտեն նայրիցինները։ Եղել են մի շարք հանդիպումներ, այդ հանդիպումների ընթացքում ինչպես նախարարությունում, այնպես էլ գործարանում։ Եվ այդ հանդիպումների ընթացքում մանրամասը ներկայացվել է աշխատակիցներին, կառավարության կողմից, հանրապետության ղեկավարության և էներգետիկայի նախարարության կողմից կատարվող քայլերը։ Իրոք նայրիտի հարցը բավականին այսպես բարդ ձգձախող հարց է։ Գիտեք նաև, որ նայրիտը չի աշխատում 2010 թվականից։ Եվ այդ ընթացքում իրոք կուտակվել են բազմաթիվ խնդիրներ։ Ամենանհանգստացնող խնդիրը դա աշխատավարձի խնդիրն է, մոտավորապես 5.5-6 միլիարդ դրամի շրջանակներում։ Տարիներ շարունակ աշխատավարձ չի վճարվել աշխատակիցներին։ Եվ պիտի ասեմ, որ մողոքները, որոնք կան այսօր, և պահանջները, որոնք դրվում են աշխատակիցների կողմից, արդարացված են և տեղին է։
Կան նաև այլ ֆինանսական պարտավորություններ Նայրիտ գործարանի հետ կապված, բայց հարկանցքային պետական բանկի նկատմամբ, ԱՊՀ-ի պետական բանկի նկատմամբ, էլեկտրական ցանցերի նկատմամբ, որոնցից փոխառություններ են վերցրել Հայաստանը, Հայաստան Գազպրոմ, մատուցված ծառայությունների համար էլեկտրաէներգիա մատուցման դիմաց ուղղակի գումարներ չեն ստացել։ Արմենիա Գազպրոմ ընկերության նկատմամբ են որոշակի պարտավորություններ, եւ այդ գումարները այսօր կուտակվել են։ Բայց այսօր բոլորիս համար ամենակարևոր հարցը եւ անանգ ստացնող հարցը աշխատավարձի հարցն է։ Նշմախտաբար Նայրիտ գործարանի գույքը գրավադրված է միջ պետական բանկում։ Եվ գույքի նկատմամբ որևէ գործարք այսօր ընկերությունը չի կարող իրականացնել։ Դուք գիտեք, որ ընկերության ընդհանրապես մոտավորապես 10%-ն է պետական սեփականություն, մնացած 90%-ը դա այլ ընկերության սեփականություն է եւ այսօր ընկերության կառավարումը իրականացվում է այդ ընկերության կողմից։ Կներեք, դա Rhinovil Property-ն է, դարձյալ։ Այո, այո, Rhinovil Property կազմակերպությունն է։ Սեփականատերի 90%-ը, որի կողմից էլ բանկում գրավադրվել է եւ ներգրավել են միջոցներ։ Եվ քանի դեռ գրավից չի հանված Նայրիտ ընկերության գույքը, Rhinovil ընկերության կողմից մեզ չի վերադարձվի դա։ Եվ բացի դրանից բանակցություններ են տարվում բանկի հետ, ընկերության կողմից, կառավարության կողմից, որպեսզի բանկի հետ այդ վարկային միջոցների հարցը նույնպես լուծվի եւ սեփականությունը վերադարձվի Հայաստանի Հանրապետության պետականությանը։ Ոչ միայն գույքը, այլ նաեւ բաժնետոմսերը։ Բաժնետոմսերը եւ գույքը վերադարձան Հայաստանի Հանրապետությանը։ Վերադարձվելուց հետո նոր միայն գույքի նկատմամբ կարելի է կատարել որոշակի գործողություններ։ Ես ինչի նկատի ունեմ։ Այսօր համաշխարհային բանկի կողմից կատարվում են ուսումնասիրություններ։ Այսպես կոչվող տեխնիկական աուդիտ է անցկացվում, որի արդյունքները մենք կունենանք հավանաբար մինչև մարտի վերջ։ Տեխնիկական աուդիտից հետո մենք կունենանք նաև բանկի կողմից կատարված այդ ուսումնասիրությունների արդյունքները։ Գործարանի ընդհանուր իրավիճակի հետ կապված, տեխնիկական իրավիճակի հետ կապված, որից ելնելով մենք կարող ենք կատարել համապատասխան եզրակացություն հետագա վերագործարկման մասով։ Մենք կարող ենք արդյոք հետագայում վերագործարկել Նայրիտ գործարանը, եթե ոչ։ Եթե անգամ մենք վերագործարկենք գործարանը, ապա կան հիմնական միջոցներ, որոնք հետագայում նոր գործարանի համար դրանք պիտանի չեն։ Եվ գույքը գրավից անելուց հետո հնարավորություն կունենանք մենք այդ գույքը օտարելու։ Այ պարոն Զախարյան, մինչև շարունակել եք, երբ որտեվ աշխատողներին հատկապես դա է, հա, հետաքրքրում ժամկետներ, ժամկետներն են հետաքրքրում։ Դա երբ է հնարավոր։ Գիտեք, ժամկետների առումով ես կասեմ հետեւյալը. ժամկետներ նշել բավականին պատասխանատու հայտարարություն է եւ վտանգավոր։ Նախ պատասխանատուն հետեւյալն է, որ մի քիչ տպավորություն այնպեսին չի լինի, որ այսօր առանց բանկի կողմից գրավահանվելու, բանկի կողմից վերջնական որոշում կայացվելու, այսօր հայտարարություն արել, որ գիտեք, այսինչ ամսին, այսինչ օրը մենք կարող ենք վճարումներ կատարել աշխատավարձերի վճարում։ Բայց դուք գոնե գործողությունը ինչ-որ պլան կա։ Մենք գործողություն այսօր եւ կենտրոնական բանկի կողմից եւ կառավարության կողմից, նախարարության կողմից այդ ուղղությամբ ակտիվ աշխատանքներ գնում են։ Եվ մենք հույս ունենք, որ մոտակա ժամանակներում այդ հարցը կլուծվի։90%-ով մասնավոր ընկերություն է, ընդհանրապես 10% բաժնեմաս ունի պետությունը, եւ ինչու պետք է պետությունը փակի այդ պարտքերը, ինչու պետք է քաղաքացիներս փակենք։ Ես չի վերջո, եթե փոխառություն է վերցնում պետական ընկերությունից, ինչու է պետությունը։ Կան ի վերջո վատ կառավարիչները, կան սեփականատերերը, ինչու պետք է քաղաքացիներս հարկատուներս վճարենք։ Միանգամայն ճիշտ եք, շարքային եւ մենք քաղաքացիներս չպիտի վճարենք դրա համար։ Դրա համար պիտի վճարի ընկերությունը, որը հանձն է առել գործարանի գործարկումը եւ աշխատեցնել։ Սակայն այդպես է ընթացել իրադարձությունները եւ այսօր ունենք այն, ինչ ունենք։ Որևէ մեկին այսօր պատասխանատվության ենթարկելու համար կամ որևէ մեկին մեղադրելու համար հիմքեր պիտի լինեն դրա համար։
Հիմքեր, հիմքեր իմ ձեռքի տակ ամենայն դեպս չկան այդ հիմքերը։ Եվ ես նման հիմքեր չունեմ որևէ մեկի պատասխանատվության ենթարկելու, եւ դա նախարարության գործառույթների մեջ չի մտնում։ Իսկ ընդհանուր ընկերության հետ կապված, որը ստանձնել այդ պարտավորությունները, կա նաև նման, դա նաև ներկայացվել է ընկերության այսօրվա տնօրինությունը, տնօրինությանը, եւ բոլորը այդ մասին տեղեկացված են, եւ կառավարության հետ համաձայնության ժամանակ վերագործարկման հետ կապված այդ ընկերության եղել է պարտավորություն, որ որոշակի ժամանակահատվածում, եթե գործարանի ներդրումների աշխատանքները չապահովեն, ապա բաժնի տոմսերը անցնում են Հայաստանի Հանրապետության։ Դա չի վերահսկվել, այսինքն դա դա այսօր գործում է այդ պայմանավորվածությունը, եւ եթե շատ կարճ ժամանակում, ինչպես նշեցի, գույքը հանվի գրավից, ապա միանգամից այդ գույքը անցնում է Հայաստանի Հանրապետության սեփականատերը։ Գույքը անցնում է, բա պարտքերը, պարտքերը, այն պարտքերը, որոնք կան, դրանք հետագա քննարկելի հարց են։ Այդ մասով ստեղծվել է նաև ազգային ժողովի կողմից հանձնաժողով, հավանաբար հանձնաժողովն էլ կաշխատի եւ որոշակի առաջարկություններ կներկայացնի։ Նախարարությունը, կառավարությունը իր իրավասության շրջանակներում այսօր ամբողջ ծավալով աշխատում է։ Պարտքի մարման պարտավորվածություն չի դրվելու այդ ընկերության վրա կամ պատասխանատուների վրա, կառավարիչների վրա, ուզում եմ հասկանալ։ Ասենք վերադարձ։ Բոլոր հարցերի պատասխանները այսօր դժվար է տալ, բայց որ ընկերությունը պիտի այդ բոլորի համար պատասխանատվություն գրի, դա միանշանակ։ Որտեւ նույն օրինակ, եթե բազմիցս ասվում է, դուք էլ եք նշել, որ անհասկանալի է, ինչպես կարող է այդքան պարապուրդի մատնված գործարանում 175 թե 8 մարդ ստացել են 400 հազարից մինչև 2.600.000 երկուսից ավել աշխատավարձեր։ Ինչի համար է դա արվել։ Այն դեպքում պետական ընկերություններից, կազմակերպություններից փոխհարություններ են վերցրել, չէ՞։ Նախարարության կողմից երբ հարցը բարձրացվել է նման աշխատավարձերի ստացման հետ կապված, վճարման հետ կապված, ընկերության կողմից վերանայվել են այդ բոլոր, եւ այսօր լրիվ այլ ինչքան է հիմա։ Ամենաբարձր աշխատավարձ 600 000 դրամ է այսօր տնօրենի աշխատավարձ։ Դուք գիտեք, այնտեղ աշխատում էր 2300 հոգի։ Ընկերության տնօրենության կողմից հաշվարկվելով անհրաժեշտ աշխատակիցների թվականակը, կրճատվեց մոտավորապես 1700 հոգի, եւ այսօր աշխատանք են 480 աշխատակիցներ, որոնց աշխատավարձ այսօր հանրապետությունում միջին աշխատավարձի շրջանակներում է։ Այնպես որ այսօր բարձր աշխատավարձ ստացող այնտեղ չկա։ Բայց իսկ ինչպես հասկանալ, որ օրինակ նախկին տնօրենը, որը այդ ամբողջ մեխանիզմներն արվել է, այդ ամբողջ վատ կառավարում եւ այլն, այդ հետևանքները, պարտքերը, որի ժամանակաշրջանում գոյացել է, այսօր միջպետական բանկի հայաստանյան ներկայացուցիչն է։ Դա պիտի հարցնեք։ Հիմա ո՞նց պիտի արվի։ Ճիշտ ասած, դա պիտի իրենց հարցնեք։ Միջպետական բանկին հարցրեք, եւ Հայաստանի կառավարությունը իրավունք ունի այդ հարցը տալու, 10% բաժներներն է, պարտքերն էլ քաղաքացիների պահանջներն են, կառավարությունը իրավասության շրջանակներում այսօր բավականին լուրջ պահանջներ դնում է, եւ ընկերության առաջ, եւ բոլորի առաջ։ Փորձենք կար ժամանակում, իսկ որ լուծել հարցը, իսկ որ 100%-ով վստահ պետք է լինեն բոլոր աշխատակիցները, աշխատավարձան պայման կվճարվի։ Պարոն Սահարյան, ի վերջո ձեր կարծիքով, էլի նայրիցիները չեն հավատում, որտեվ ժամանակ առ ժամանակ ասում են, երամցյակը մեկ ինչ-որ աշխատավարձ են տալիս, հա հետո նորից սառեցվում է խնդիրը, այս անգամ հնարավոր է, որ խնդիրը վերջնականապես լուծվի։ Խնդիրը, ես խնդրում եմ, որպեսզի նայրիցները հավատան։ Ինչու, պատկերացնեք, ինչքան մարդ է ձեզ առաջել ասել, հավատացեք, շարիկ գլորելով, բայց ասել են, հավատացեք։ Խնդրեմ հավատան, որովհետև իրոք ամբողջ կառավարության, հանրապետության նախագահի, նախարարության ուշադրության կենտրոնում են, եւ ցավով ենք նայում նրան բոլորս, որ նայրիցները հավաքվում են նախագահականի մոտ, մեկ կառավարություն, մեկ նախարարություն, այնպես որ մենք տեսնում ենք, գտնում ենք եւ որոշակի պարտավորություն ունենք այդ հարցերը լուծելու։
Պարոն Զախարյան, լուրջ պարտքեր եք ուտակել նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, հա, վարկային պարտավորությունների գծով էլեկտրական ցանցերի պարտքերն ավելի քան 200 միլիոն դոլար են, այլ ընկերությունների ցանցերը պարտքեն 16 միլիարդ դրամ, ու այլն։ Անցյալ տարի հիշում ենք էլեկտրաէներգիայի ոլորտի դարձյալ 20 միլիարդ դրամ ֆինանսական ճեղքվածքի համար վճարեց սպառողը էլեկտրաէներգիայի, սակագինը թանկացավ։ Հիմա այնպես է ստացվում, հենց որ, այսինքն որևէ անձի, ընկերության, վատ մենեջմենթի, վատ կառավարման, ապաշնորության պատճառով հենց ճեղքվածքի առաջանում մտնում են քաղաքացու գրպանը, ասում են քաղաքացի վճարի։ Հիմա էլի սպասվում են թանկացումներ, թե չէ ինչ է կատարվում այս ոլորտում։ Կան, իրոք կան ցանցերում այսօր որոշակի խնդիրներ, նաև ֆինանսական խնդիրներ, և ինչ մնում է անցած տարի 2014 թվականի սակագների բարձրացմանը, ապա դրանք ես պիտի ասեմ, որ լրիվ հիմնավորված են, և որոշակի վնասներ կար ցանցերում, դա կապված սակավաջրության հետ, որ սակավաջուր տարիներ էր վերջի տարիներին, և հիդրոէլեկտրակայանների կողմից արտադրվում էին ավելի քիչ էլեկտրոէներգիա, քան նախատեսված էր սակագներում, սակագներում բալանսներում, և բավականին պարտքեր գոյացան, և բացի դրանից Հայաստանի ատոմակայանը չնախատեսված 88-որ կանգնեց վերանորոգման 2012-13 թվականներին, և իրոք գոյացավ որոշակի վնասներ էլեկտրոցանցերում, Հայաստանի էլեկտրական ցանցերում, և գիտեք օրենքը և հաստատված կարգի համաձայն այդ վնասները փոխհատուցվում են 3 տարիների ընթացքում։ Վնասները ամբողջությամբ չեն փոխհատուցել մինչև այսօր, վնասները մի մասն են փոխհատուցել, և մոտակա 2 տարիները դեռ սպասում են վնասների փոխհատուցում։ Բայց չնայած դրանք արդեն որոշակի դժվարություններ ստեղծեցին, ֆինանսական դժվարություններ էլեկտրական ցանցերի համար։ Այսինքն էլեկտրացանցերը պարտավոր էին այդ գումարները սպասարկել, որովհետև մենք իրենց վաճառել էինք ավելի թանկ էլեկտրաէներգիա, քան Հայաստանի ատոմակայանը և հիդրոկայանների արտադրած էլեկտրաէներգիան է, և այդ վարկերի սպասարկման համար որոշակի ֆինանսական դժվարություններ էլեկտրական ցանցերի համար ստեղծվել են իրոք։ Բացի դրանից կան իրոք որոշակի կառավարման խնդիրներ ունենք, և արդյունավետ կառավարում է պետք, ոչ միայն ցանցերին ասեի, այլ ընդհանրապես համակարգի բոլոր հողակներում, և այդ բոլոր դեպքերը, այդ բոլոր գործառույթները բերում են որոշակի պարտավորությունների ցանցերի համար, և որը պատճառ է դառնում սակագների վերանայման։ Հիմա ինչի է առաջանում պատճառ սակագների վերանայման։ Դեռևս սակագների փոփոխությունների հետ կապված որևէ հայտ չկա։ Չեմ բացառում, և այսօր բանակցությունները հետարվում Ռուսաստանի հետ, դուք գիտեք, գազի սակագնի հետ կապված, որպեսզի գազի սակագները չփոփոխվեն հանրապետության ներսում, և էլեկտրարտադրող կազմակերպությունները և էլեկտրական ցանցերը հավանաբար կսպասեն, և մինչև գազի գների հետ որոշակի վերջնական որոշում կլինի, որից հետո նոր հավանաբար կմտածեն ներկայացնել հայտ հանձնաժողով սակագների վերանայման նպատակով, թե չներկայացնել։ Պարոն Զախարյան, ի՞նչն է պատճառը, որ մրցակիցներ չունեցող, ըստ էության մրցակիցներ չունեցող մենաշնորային այդպիսի ընկերությունը հայտնվում է գրեթե սնանկացման շեմին։ Ես չէի ասի սնանկացման շեմին, բայց որոշակի ֆինանսական խնդիրներ կան, դրանք լուծվող հարցեր են, և ժամանակ է պետք ուղղակի այդ հարցերը լուծել։ Որոշակի կա ղեկավարության կողմից որոշակի, ես նշեցի, կառավարման հարց, ոչ հետևողական հարց, ինչու չէ նաև անպատասխանատվության հարց։ Դու դարձյալ որևէ մեկը, այսինքն բան չի լինելու, պատասխանատվության չի ենթարկվելու, կառավարությունը որևէ ձևով չի կարող միջամտել, օրինակ, եթե սակագնի հարց լինի։ Ընկերությանը կամ ընկերության ղեկավարներին պատասխանատվության ենթարկելու համար պիտի դրա հիմքեր լինեն պատասխանատվության։ Այսօր այդ հիմքերը էլեկտրական ցանցերի դեպքում չունենք մենք, որ կանչեն պատասխանատվության, և որպես այլ ընկերություն մենք ուղղակի պատասխանատվության ենթարկելու հարց չունենք։ Այն բոլոր միջոցները, որոնք ընկերության նկատմամբ պիտի իրականացվեն, դրանք իրականացում են հանձնաժողովի կողմից, և դուք գիտեք, հանձնաժողովի կողմից վերջերս անգամ 1-2 դեպքով Հայաստանի էլեկտրական ցանցերը տուգանվել են։
Այնպես որ այն այն գումարներ չեն իրանց այն քայլերը, որոնք պիտի կատարվեն Հայաստանի իշխանությունների կողմից, ի դեմս հանձնաժողովի, այդ քայլերը իրականացվում են։ Հիմա օրինակ, երբ որ սակագնի հարց առաջանա, կարող է կառավարությունը սակագնի հարց հանձնաժողովը կուսումնասիրի, եթե հարց առաջանա եւ էլեկտրական ցանցերը հայտ ներկայացնեն ցանցերի սակագների վերանայման հետ կապված, հանձնաժողովը կուսումնասիրի եւ իր եզրակացությունները կներկայացնի։ Որում նշվում էր 51-52 դրամի մասին, դրանք ընդամենը խոսակցություններ էին։ Խոսակցություններ են, ուղղակի չէ հիմնավորված խոսակցություններ։ Գազի հետ կապված բանցիկ ասացինք, հիմա ինչ վիճակ է հնարավոր, թե չէ, որտեղ Վարդան Հարությունյանն էլ էր ասում, որ ամեն ինչ անում են թանկացումը հավանաբար համար։ Հավանաբար գազի թանկացում չի լինի, հավանաբար չի լինի, բանակցություններ շարունակում են ռուսական կողմի հետ, վերջնական արդյունքներ մենք առայժմ չունենք, արդյունքներ կլինեն անպայման մենք կասենք։ Այսինքն ներքին շուկայում էլ դաթարվում է, հա, գազի գնի։ Այո, իհարկե, եթե ընդհանուր գնի հարցը չի նայված, ներքին շուկայի հարցը բաց է դառնում։ Վերադառնանք հիմա հանքերին, ինչու հանկարծ սկսեցիք ուսումնասիրություններ։ Ընդերքի ոլորտում մենք ունենք խնդիրներ եւ կա այս մասով Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությունն ունպես, որպեսզի նախապատրաստենք ռազմավարություն ընդերքի կառավարման հետ կապված ընդհանրապես Հայաստանի Հանրապետության։ Եվ նախարարության կողմից կատարվեցին ուսումնասիրություններ հանքարդյունաբերողների մոտ եւ այլ ընկերությունների մոտ, որոնց տրամադրվել է հանքարդյունաբերության համար ուսումնասիրություններ կատարելու թույլտվություններ։ Եվ մեր կողմից կատարված ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ իրոք կան չլուծված խնդիրներ այդտեղ, որոշակի բաց թողումներ եւ նաեւ ոչ հետեւողական աշխատանք և պայմանագրային պարտավորությունների որոշակի չկատարման դեպքեր այդ ընկերությունների կողմից։ Այսինքն լիցենզիա ստացել են, լիցենզիա ստանում են, լիցենզիա ստացել են կան դեպքեր, դեպքերը բավականին շատ են, լիցենզիա են ստացել, ես հայտարարեցի ունենք 2007 թվականին, 8 թվականին, 9 թվական տրամադրված լիցենզիաներ այդ ընկերություններին հանքարդյունաբերության հանքավայրերում ուսումնասիրություններ կատարելու համար։ Եվ այս տարիների ընթացքում կան ընկերություններ, որոնք ընդհանրապես ոչինչ չեն արել, եւ կան ընկերություններ, որոնք կատարել են իրենց պայմանագրային պարտավորությունները մասամբ։ Եվ միայն 4 ընկերություններ են, որոնք իրենց իրոք պարտավորությունները ամբողջությամբ կատարել են, ներկայացրել են հաշվետվություններ, եւ որից 3-ը պաշարների հաստատման հայտ են ներկայացրել։ Այնպես որ ուսումնասիրել եւ բացի դրանից 2013 թվականին 14 թվականին հանքարդյունաբերողների կողմից, արդեն հանքարդյունաբերողների կողմից հարկերի մուծման ծավալներն էին իջել, եւ այս բոլորը ստիպեց, որպեսզի մենք խորհրդակցություններ անցկացնենք, մեկ խորհրդակցություն անցենք կացրել 3 չէ առաջի օրը, հա, եւ դա եղել է թույլատվություն տրամադրված ընկերությունների հետ, եւ այսօր եղել է խորհրդակցություն արդեն հանքարդյունաբերողների հետ։ Իրենք ինչ պահանջներ են ներկայացրել։ Քննարկել ենք բոլոր հարցերը երկու դեպքում, եւ հարց է դրվել, որպեսզի ընկերությունները ավելի պատասխանատու մոտենան պայմանագրային պարտավորությունների կատարմանը եւ անեն ամեն ինչ, որպեսզի այն պարտավորությունները, որոնք իրենք ստանձնել են եւ ուսումնասիրությունների մասով եւ հանքարդյունաբերության մասով, որպեսզի ձեռնարկեն լրացուցիչ միջոցներ իրենց պարտավորությունների կատարման համար։ Հիմա ենթադրենք, որպեսզի կարողանանք ապահովել պետական բյուջեի մուտքեր, եւ նաեւ իսկ դա ապահովելու համար եւ հաշվի առնելով, որ նաեւ միջազգային շուկայում բավականին իջել է մետաների գինը, եւ նրանք ուղղակի պարտավոր պետք է լինեն, որպեսզի ֆիզիկական ծավալներ անպայման կատարեն իրենց իսկ կողմից աշխատանքային ծրագրերով նախատեսված ծավալների մասին է խոսքը։ Եթե չկատարեն, կլինի այն վիճակը, ինչ որ այսօր ունենք։ Մեզ այս վիճակը այսօր Հանրապետության կառավարությանը եւ բոլորիս այդ վիճակը ուղղակի չի վերցվելու լիցենզիան իրենցից։ Եթե իրենց պարտավորությունները չկատարեն պայմանագրային օրենքի սահմանված կարգով, իրենց նախազգուշացվում են, ժամկետ է տրվում թերությունները վերացնելու համար եւ պայմանագրային պարտավորությունները կատարելու համար,
Եթե այդ բոլորը չի կատարվում, ապա իրոք հարցը դրում լիցենզանները հետ վերցվում։ Դա որտեվ հիմնականում հենվում էին խորթային տարիների ուսումնասիրությունների վրա, հա, ասում են հիմքերը լիցենզիային ստանում, հետո որպեսի վերավաճառեն այդ լիցենզիան ինչ-որ ընկերությունների։ Հենց դարում է այդ նպատակով, որտեվ իրոք հենվում էին նախկին տարիներին կատարված ուսումնասիրությունների վրա, եւ ուղղակի հիմնականում նոր ուսումնասիրություններ, լայնածավալ ուսումնասիրություններ չեն կատարվում։ Մենք հայտարարեցինք այդ մասին բոլոր ընկերություններին, որ մեր կողմից ուսումնասիրությունները, ստուգումները ավելի հաջողակի կլինեն եւ մենք կլինենք հետեւական այդ հարցում։ Իսկ կա, ինչպես արդեն նշեցի, Ռուսաստանի կողմից հետաքրություն մեր հանքարդյունաբերության ոլորտի նկատմամբ կամ ռուսական ընկերությունների կողմից եւ նաեւ այդ նպատակով է արվում այս ամենը։ Ոչ։ Հետարքրություն ռուսական ընկերությունների կողմից մեր հանքարդյունաբերության նկատմամբ եղել է դեռևս սովետական տարիներին եւ այսօր էլ կա։ Ոչ միայն ռուսական ընկերությունների կողմից, այլ նաեւ ես վերջերս, գիտեք, ես եղան այո Կանադայում, որտեղ անցկացվում էր հանքարդյունաբերության մասով մեծ համաժողով եւ ցուցահանդես, միջալոց ներկայությունը բավականին պատկառելի էր, մոտ 100 երկրներից մասնակիցներ կային, թվով մոտ 28,000 մարդ։ Ահա։ Եվ ներկայացված էին տարբեր այդ բոլոր 100 երկրների հանքարդյունաբերության ընկերությունների կողմից իրենց կատարվող կատարվելիք եւ ծրագրային աշխատանքները։ Հայաստանի Հանրապետությունից պիտի ասեմ, որ շատ քիչ թվով ընկերություն, ընդամենը 2 ընկերություն էր ներկայացված, որը իրոք քիչ է եւ հիմա պիտի մենք աշխատանք տանենք գլոբալ ընկերությունների հետ։ Երկու, մեկը կանադական դանդիֆրիշ ընկերություններ, մեկը ռուսական ընկերություն։ Եվ պիտի նաև աշխատանք տանենք, եւ ես այսօր ժողովի ժամանակ, խորհրդակցության ժամանակ հայտարարեցի այդ մասին, որ ներկայացվածությունը Հայաստանի Հանրապետության ընդերքի ներկայացվածությունը նման համաժողովներում եւ ցուցահանդեսներում պիտի ավելի ներկայանալի լինի եւ ավելի մեծ ծավալներով ներկայացվեն, որպեսզի կարողանանք ներդրումներ ներգրավել։ Եվ հանհանգստությունը նաև այսօր մեր նա է, որ այդ ընկերություններում, որոնք վերցրել ուսումնասիրությունների համար եւ ոչինչ չի արվում, պայմաններ չի ստեղծում, որպեսզի արդեն ներգրավեն իրենք, իսկ ներգրավեն ներդրումներ, որի պահանջ այսօր Հայաստանի Հանրապետությունը շատ ունի։ Եվ մենք ցանկացած քայլ այսօր պիտի անենք, որ գիտեք, դեռևս սովետական տարիներին բավականին զարգացած հանքարդյունաբերություն ենք մենք ունեցել։ Գունավոր մետալուրգիայի նախարարություն կար այն ժամանակ եւ կար գլխավոր վարչություն, եւ ավելի մեծ ծավալներ էինք շահագործում եւ արդյունահանման ծավալների մասին են խոսքը, քան այսօր, մի քանի անգամ ավելի շատ։ Մենք ունենք այդ պոտենցիալը, Հայաստանի Հանրապետությունը ունի ռեսուրսներ, ունի հնարավորություն, ուղղակի պիտի մեր կողմից կառավարության եւ համապատասխան ընկերությունների կողմից հետեւական աշխատանք տարվեն այդ ուղղությամբ։ Բայց ամեն մի կարողանանք ծավալները մեծացնել։ Հա, նստած է մեկը, որը չի դրա համար արվեց խորհրդակցություն, ժամկետներ ենք տրվել, որպեսզի իրենց պարտավորությունները, ստանձնած պարտավորությունները կատարեն եւ կարողանան հնարավորություն ստեղծեն իրենք ներդրումներ կատարելու։ Ամբողջ պահանջը դա է։ Պարոն Զախարյան, դուք քիչ առաջ դուք էլ նշեցիք նաև մասնագետները, որ կապված մետաղների համաշխարհային գների անկման հետ Հայաստանում այդ իմաստով բացասական իրավիճակ է, հա, ստեղծվել հանքարդյունաբերության ոլորտում։ Նույնիսկ չի ասի պատճառը միայն դա, հենց դա է ասում, որ պատճառը միայն դա չէ։ Պատճառը նաև ֆիզիկական ծավալների թերակատարումն է։ Դա է ուզում ասել, ինչպես հասկանալ, որ մի կողմից մետաղների գներն ու արտահանման ծավալները նվազում են 15-20%-ով, սակայն հանքարդյունաբերական խոշոր ընկերությունների վճարած հարկերը նվազում են 50%-ով։ Ծավալների, ծավալների թերակատարման պատճառով, ֆիզիկական ծավալների հանքարդյունաբերման, այսինքն ոչ միայն գներն են իջել, այլ նաև արտահանվող մետաղը արդեն քանակն է պակասել ծավալային առումով։ Պատճառը դա է հիմնական, եւ այդ մասին մանրամասը քննարկում եղավ այսօր հանքարդյունաբերության համաշխարհային համաշխարհային աշխարհում տեղի ունեցող գործընթացին, հատկապես բենզինի գներին, հա, աշխարհում նավթի բենզինի գները կտրուկանքում են ապրում, Հայաստանում բենզինը չի եժանանում եւ այլն, մի քիչ նման այդ վիճակին։ Ընդհանուր առմամբ մեր էներգետիկ համակարգը ինչպես կգնահատեք, որտեւ մի սարսափեցնող է նաեւ այդ վիճակը, պարտքեր, հա, պարտավորություններ, ամբողջ ծավալով չեն կարողանում աշխատել, բեռի մի մասը դրվում է քաղաքացիների վրա, ինչ վիճակ է։ Ներկայացնեմ։
Բոլոր ժամանակներում Հայաստանի Հանրապետությունը ունեցել է կայուն էներգետիկ համակարգ։ Եվ այսօր էլ բոլոր ժամանակներում երբ է։ Եվ Սովետական Միության տարիներին եւ այսօր։ Հայաստանի Հանրապետությունը այսօր էլ ունի կայուն էներգետիկ համակարգ։ Դուք գիտեք, նաեւ 2013 թվականին Հանրապետության նախագահի կողմից ստորագրվեց հրամանագիր, եւ որը վերաբերվում էր էներգետիկ համակարգի անվտանգության դրույթներին, ապահովման դրույթներին։ Այդ հրամանագրի ելնելով նաև եղավ կառավարության որոշում, նաև նախանշվեց այն բոլոր այն ռազմավարությունը, որը պիտի իրականացվի նախարարության կողմից, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից էներգետիկ համակարգում։ Պատրաստվել է նախարարության կողմից էներգետիկ համակարգի ռազմավարություն մինչև 2026 եւ մինչև 2036 թվականները, որպեսզի իրականացնենք մի շարք աշխատանքներ, ներդրումներ, նոր հզորությունների ստեղծում, համագործակցություն հարևան երկրների հետ, ռեգիոնալ ինտեգրացման նպատակով, եւ որպեսզի կարողանանք իրոք Հայաստանում երկարաժամկետ ապահով անվտանգ էներգետիկ համակարգ ստեղծել։ Գիտեք, նախատեսվում է Հայաստան-Իրան 400 կիլովոլտ բարձր լարման գծի կառուցման աշխատանքներ, նախատեսվում է Հայաստան-Վրաստան նորից 400 կիլովոլտ բարձր լարման հոսքագիծ կառուցելու համար, նախատեսվում է Հրազդան ենթակայան բարձր լարման կառուցել, նաև նախատեսում ենք մոտակա 2-3 տարիների ընթացքում Երևան ջեկի տարածքում եւս մեկ նոր էներգաբլոկ կառուցել։ Նաեւ ինչպես գիտեք, ատոմակայանի մասով Հայաստանի ատոմակայանի շահագործման ժամկետը լրանում է 2017 թվականին, նույն յուրաքանչյուր տարի իրականացվում են պլանային վերանորոգման աշխատանքներ։ 2017 թվականին մոտավորապես 6 ամիս ժամկետով կկանգնի ատոմակայանը վերանորոգման նպատակով, որպեսզի հնարավորություն ունենանք շահագործման ժամկետը երկարացնել մինչև 2026 թվական։ Իսկ այդ ընթացքում 2026 թվական մենք ուղղակի պարտավոր կլինենք, որպեսզի ստեղծենք եւ կատարենք այն բոլոր հնարավորը, որպեսզի կարողանանք կառուցել նոր ատոմակայան մոտավորապես 1000 մեգավատ հզորության։ Այսօր բանակցություններ տարվում են Ռուսաստանի Դաշնության հետ, Չինաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որպեսզի կարողանանք արդեն սկսել նախապատրաստական աշխատանքներ, նախագծային աշխատանքներ։ Այսինքն բոլորի մասնակցությամբ, թե կոնկրետ մի երկրի։ Կարող է բոլորի մասնակցությամբ, կարող է երկուսի մասնակցությամբ, կարող է մեկ երկրի հետ միասին, տեսնենք ինչպես կընթանան բանակցությունները։ Ռուսաստանի Դաշնության հետ կանախնական պայմանավորվածություն ատոմային ռեակտորի մասով, դա մոտավորապես 30-35% ընդհանուր արժեքով, մնացած մասով բանակցություններ գնում են։ Այսինքն այս բոլոր աշխատանքների իրականացումից հետո, նշված աշխատանքների իրականացնելուց հետո, լրացուցիչ սա վստահություն է, լրացուցիչ միջոցներ ավելի անվտանգ, ավելի ապահով էներգետիկ համակարգ ունենալու համար։ Այնպես որ էներգետիկ համակարգի առումով մենք մտահոգվելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մտահոգվելու առիթ չունեն։ Հաղորդումը արդեն ավարտվում է, հույս ունեմ դուք էլի եք գալու մեզ հյուր, որտեղ մի անգամից ուզում եմ ստանամ այո պատասխանը, որ հետո հեշտ լինի։ Պաշտոն չկա, որ չեք զբաղեցրել, բացի սպորտի մշակույթի նախարարից, նախագահից, վարչապետ, հա, մի քանի բան է մնացել, էլ որ ասում են տաշած կար երևի ծեր մասին են ասում։ Ուզում եմ, քանի որ մեր հաղորդմանը առաջին անգամն է լինում, միշտ բոլորին հարց նույն հարցը տալիս եմ։ Մինչև մեղքերին հարցնելը, դուք ո՞նց կարողացաք, այն քաղաքական գործիչներից էիք նույն նաև եղած, թե էներգետիկայի ոլորտում աշխատած ժամանակ, թե հարկային ոլորտում, թե քաղաքապետ եղած ժամանակ, ամենակարկոցվողներից էիք, ու որին մեղադրում էին տարբեր բաների մեջ, եւ կոռուպցիա, եւ որոշումների իմաստով, ո՞նց էիք դուք այդ իմունիտետը ձեռք բերել դիմադրում դրան։ Դեդեք բավականին հետարքիր հարց եք տալիս։ Իմ կարծիքով ուղղակի տվյալ աշխատանքին, որով դու զբաղվում ես, նախ պիտի
տրամադրությամբ եւ հաճույքով գնաս աշխատանքի եւ պատասխանատվությամբ վերաբերվես քեզ վրա դրված պարտականությունների։ Ձեր պակասացիքով առաջին պայմանը դա է, որ պիտի կարողանաս քեզ վրա դրված պարտականությունները կատարես եւ փորձես, եթե ոչ ամբողջությամբ, ապա ինչ որ չափով ինքդ քո աշխատանքից գոհ լինես։ Երբեք ամբողջությամբ գոհ չես լինում, բայց պիտի որոշակի գոհ լինես ինքդ։ Եթե ինքդ գոհ ես քո աշխատանքից, որոշակի գոհ, ապա համոզված եղի, որ քո աշխատանքը կգնա դեն։ Հիմա օրինակ տեսեք, հանքերից ենք խոսում, ես հիշում եմ, որ օրերս նաև մամուլում էսպիսի մի հրապարակում եղա, որ հանքերից մեկը Իջևանույն հանքերից մեկը ձեզ է պատկանում եւ նույնիսկ քրեական գործ է հարուցվել։ Ուրեմն ես պատասխանատու հայտարարում եմ այստեղ, շատ դեպքերում, երբ այդ հարցը տալիս եք, ասում եմ, ես ձեզ եմ նվիրում, բայց ես նման հայտարարություն չեմ անում։ Ինչ եք նվիրում։ Այո, ոչ թե չեմ նվիրում, այլ ես ուզում եմ ասել, որ դա ուղղակի անպատասխանատու հայտարարություններ են եւ ես հանկարծ չունեմ։ Եվ վերջին հարցը, քանի որ այսքան պաշտոններ եք զբաղեցրել, ինչու՞մ եք ձեզ մեղավոր զգում, ձեր մեղքն եմ ուզում հարցնեմ, այստեղ բոլորը խոստովանում են, պարոն Զախարյան, երբ գիտեք իրենց մեղքը, որ մենք չենք ապրում այնպիսի Հայաստանում, որի մասին երազում էինք։ Գիտեք, դա էլ բավականին եւ լավ հարց է։ Եթե բոլորս յուրաքանչյուրս զբաղվենք մեր գործով, միայն մեր գործով, եւ կատարենք այն, ինչի համար կոչված ենք մենք, կատարենք դա բարձր պատասխանատվությամբ, կունենանք այն Հայաստանը, ինչ որ ուզում ենք։ Քանի դեռ բոլորս մեր գործերով չենք զբաղված, հիմա ես ձեր մեղքն եմ ուզում հարցնել, ես կասեմ, պատասխանեմ, նման կարծիքներ, նման հայտարարություններ կլինեն։ Յուրաքանչյուրս մեր տեղում պիտի լինենք պատասխանատու։ Դա կլինի կառավարության անդամ, թե լրագրող, Տիկին Սեյրանյան, լրագրող, բոլորը պիտի իրենց գործով զբաղվեն եւ նորից եմ կարկանում լինեն պատասխանատու իրենց աշխատանքում։ Մենք կունենանք ամեն ինչ։ Ես շատ հաճախ մտածում եմ այդ մասին, իմ մասով, եւ գտնում, որ կարելի էր ավելին անել, որը չի արվել։ Ես բավականին ինքնակնդադատ եմ։ Հյուսիսային պողոտան կառուցելուց ինքնակնդադատ չեմ։ Իհարկե, Հյուսիսային պողոտան կառուցելուց եմ եղել ինքնակնդադատ։ Մա կառուցես դուք դեն Ալեքսանդրսին։ Համատեղ։ Հյուսիսային պողոտան կառուցվել է Նարեկ Սարգսյանի գլխավոր ճարտարապետի առաջարկությամբ եւ իմ կողմից։ Իհարկե ոչ, Հյուսիսային պողոտան լավ կառույց է, գեղեցիկ կառույց է, այսպես քաղաքացիության բնագավառում կա այսպես հայտարություն, արտահայտություն, կապիտալ կառույց է, եւ դա դուք բոլորդ մոռանում եք, թե մինչեւ Հյուսիսային պողոտան կառուցել Հյուսիսային պողոտայի տարածքում ինչ էր։ Չեք մոռանում։ Չէ, մոռանում եք, եթե չմոռանաք նման հարցեր չեք տա։ Եվ գիտեք, ցանկացած աշխատանքի գնահատական տվյալ պահին չպիտի սպասես։ Ժամանակն է տալիս գնահատականը։ Կանցնեն տարիներ, 10 տարի, 15 տարի, 20 տարի, միգուցե գնահատականները նոր կհնչեն։ Ուրեմն չի եղել դեպք, երբ Թամանյանի ժամանակ որևէ մի իրացման աշխատանքներ անցել են հարթ։ Նման դեպք չի եղել։ Այդ մեր ճարտարապետները մխիթարում են, չէ՞։ Մխիթարում, դա իրականություն է, դա մխիթարանք, այո, իհարկե, իհարկե։ Եթե նայես միայն քննադատություն, եթե նայես միայն քննադատություններին, միայն վատաբանելուն եւ միայն այն մեղքերին, որոնք դուք եք նշում, ոչինչ չպիտի անես։ Հիմա ձեր մեղքը ո՞րն է, պարոն։ Ես պատասխանեցի, նա որ պիտի անենք ավելին, քան արել ենք։ Ես մեղավոր եմ դրանով, որ ավելին պիտի անեի։ Շնորհակալ եմ։ Ես նաև քաղաքի վերակառուցման հետ կապված։ Շնորհակալ եմ, պարոն Զախարյան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի ռադիոստատիտող, իսկապես դժվար է, որտեղ շատ տարողունակ ու բազմաթիվ խնդիրներով հագեցած ոլորտներ ներկայացնում պարոն Զախարյանը։ Հուսանք որոշակի պատասխաններ ձեր հարցերին ստացաք։ Կհանդիպենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։